Մեծքանակությամբ ռազմական տեխնիկա, տանկեր, մարտական մեքենաներ Հրետանի, ինչ է սպասվում հոկտեմբերի 22-ին, Best Times-Կետրուն գրում է։ Զորքերի միացյալ խմբավորման հրամանատար գեներալ լեյտենանտ Տիգրան Փարվանյանը Սպուտնիկ Արմենիայի թղթակցին հայտնել է, որ զորավարժություններին մասնակցում են ինչպես Հայաստանի զինված ուժերի հատուկ բանակային կորպուսի, այնպես էլ ռուսական 102 ռազմաբազայի ուժեղացված ստորաբաժանումները։ Գեներալը նաև ընդգծել է, որ նմանատիպ վարժանքներ անց են կացվում տարի մի քանի անգամ պատրաստական պլանի համաձայն։ Այսօրվա զորավարժություններին խաղարկվելու է մի քանի սցենար։ Զորավարժություններում ներգրաված է մեծ քանակությամբ ռազմական տեխնիկա, մասնավորապես տանկեր, հետևակի մարտական մեքենաներ, ինքնագնաց հրետանի։ Ակտիվ փուլից հետո պետք է կամփոփվեն արդյունքները, կտրվեն համապատասխան հանձնարարականներ։